Կարծում եմ չափազանց կարևոր է անդրադառնալ նաև Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ մեր պատկերացումներին։ Վերջին ամիսներին Արցախի հարցի տեղի ունեցած զարգացումների վերաբերյալ ամենատարբեր վարկածներ են հնչում, ամենատարբեր քննարկումներ են տեղի ունենում, եւ ինչպես կառավարության ծրագրում գրված է, մեզ համար չափազանց կարևոր է, որպեսզի Արցախը ունենա վճռորոշ նշանակություն սեփական ճակատագրի որոշման գործում։ Եվ ըստ էության մեր կառավարությունը հավատարիմ է մնացել հենց մայիսի 9-ից մինչև այսօր, վարչապետ ընտրվելու հաջորդ օրը, մայիսի 9-ին Ստեփանակերտում ես հայտարարել եմ, որ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ կարող եմ, պատրաստ եմ եւ պիտի բանակցեմ Հայաստանի Հանրապետության անունից, բայց չեմ կարող եւ չեմ կարող բանակցել Արցախի Հանրապետության անունից, որովհետեւ չունեմ Արցախի վարչապետի կամ նախագահի կարգավիճակ, որովհետեւ ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ եւ Արցախի վարչապետը չեմ։ Իհարկե այն ընդգծումով, որ Հայաստանի Հանրապետությունը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ Արցախի անվտանգության երաշխավորը։ Եվ ըստ էության բանակցային գործընթացում մեր կարևորագույն խնդիրներից եւ բանակցային շփումներից մեր կարևորագույն խնդիրներից մեկը Արցախի լիարժեք ներգրավումն է բանակցային գործընթացում։ Եվ գիտեք, որ այս պատմությունը եւ այս մտածումը նոր չէ, եւ սա ունի նախկինից հայտնի մի քանի զարգացումներ, կարևոր զարգացումներ, եւ այս ընթացքում ձևավորվել է որոշակի բովանդակություն։ Որն է այդ բովանդակությունը? Ըստ էության Արցախի մասնակցությունը բանակցային գործընթացում եղել է այս ընթացքում մեր քննարկումների կարևորագույն կետերից մեկը, եւ նախկինից էլ հայտնի է, որ ադրբեջանական կողմը ամեն անգամ Արցախի բանակցային գործընթացում ընդգրկվելու առաջարկներին եւ թեմաներին արձագանքում է հետեւյալ կերպ, որ եթե հայկական կողմը բանակցություններում ներգրավի Արցախին որպես բանակցային կողմ, ադրբեջանական կողմը իր հերթին կներգրավի Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքի ներկայացուցիչների։ Իրականում այս դիրքորոշումը լրջագույն պարզաբանումների կարիք ունի, եւ խնդիրը հետեւյալն է։ Ամբողջ հարցն այն է, որ Ղարաբաղի ադրբեջանական համայնքը այս ընթացքում միշտ մասնակցել է եւ այսօր էլ մասնակցում է բանակցային ողջ գործընթացին, եւ ըստ էության տեղի չի ունեցել անգամ մի բանակցային խոսակցություն, որին Ղարաբաղի ադրբեջանական համայնքը ներկայացված չլինի եւ մասնակցություն չունենա։ Ինչպես? Այն պարզ պատճառով, որ Ղարաբաղի ադրբեջանցիները, Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքը մասնակցում է Ադրբեջանի նախագահական խորհրդանական ընտրություններին, նրանք հանդիսանում են Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի եւ հետեւաբար Ադրբեջանի նախագահը ընտրված է նաեւ Ղարաբաղի ադրբեջանական համայնքի կողմից, եւ հետեւաբար Ադրբեջանի նախագահ եւ Ադրբեջանի կառավարություն, Ադրբեջանի խորհրդանը ունեն մանդատ ներկայացնելու նաեւ այդ մարդկանց։ Եթե չեմ սխալվում, նույնիսկ Ադրբեջանում խորհրդանական նախագահական ընտրությունների ժամանակ գործում են ընտրական տեղամասեր, եւ ասվում է, որ սա Ղարաբաղի ընտրական տեղամասերն են։ Եթե չեմ սխալվում, Ադրբեջանում գործում ունեն նույնիսկ Աղդամի ընտրական տեղամաս, Ստեփանակերտի ընտրական տեղամաս եւ այդպես շարունակ։ Հետեւաբար Ադրբեջանի դիրքորոշումը, որ եթե հայկական կողմը պնդում է Ղարաբաղի լիարժեք մասնակցության վրա, Ադրբեջանը իր հերթին կպնդի Ղարաբաղի ադրբեջանական համայնքի մասնակցության վրա, մի շարք հարցեր է առաջացնում։ Նշանակում է սա արդյոք, որ Ադրբեջանի գործող իշխանությունը հայտարարում է ի սկզբանե, որ ինքը չունի լիազորություն ներկայացնելու ողջ ադրբեջանական ժողովրդին, ողջ Ադրբեջան պետությունը բանակցային գործընթացում։ Ես ուզում եմ, սա շատ կարևոր ներփություն է, եւ ուզում եմ այս միտքը շատ մանրամասն պարզաբանել։ Եթե Ադրբեջանում կան քաղաքացիներ, որոնց Ադրբեջանի ղեկավարությունը լիազորված չէ ներկայացնել
Եվ Ադրբեջանի ղեկավարությունը ինքն է խոստովանում, որ ինքը լիազորված չէ ներկայացնել Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, այստեղ հետևաբար հարց է ծագում, իսկ Ղարաբաղի գործող իշխանությունը արդյոք լիազորված է ներկայացնել ադրբեջանական հանրության մյուս հատվածներին, մասնավորապես, իսկ Ադրբեջանի ղեկավարությունը արդյոք լիազորված է ներկայացնել Ադրբեջանի ազգային փոքրամասնություններին, որոշակի ռեգիոնների, թե մենք պետք է ստուգենք այդ լիազորությունը։ Եվ հետևաբար, եթե Ադրբեջանի ղեկավարությունը լիազորված չի ներկայացնել ամբողջ Ադրբեջանը եւ Ադրբեջանի ժողովրդին, ինչ մանդատով է այդ կառավարությունը ընդհանրապես մասնակցում բանակցություններից։ Մեր կառավարությունը շատ ուղիղ է ասում, ասում է, մենք չունենք մանդատ եւ լիազորություն ներկայացնել Ղարաբաղը եւ Ղարաբաղի ժողովրդին, այն պարզ պատճառով, որ Ղարաբաղը եւ Ղարաբաղի ժողովուրդը մեր ընտրություններին չեն մասնակցում, հետեւաբար Ղարաբաղի քաղաքացիները իմ օգտին, ձեր օգտին չեն քվեարկել խորհրդարանական ընտրություններում եւ չեն օշտել մեզ իրենց ներկայացնելու մանդատով։ Սրա փոխարեն նրանք ունեն իրենց կառավարությունը, իրենց խորհրդարանը, իրենց ազգային ժողովը, և իրենք ունեն իրենց ներկայացուցիչները բանակցություններում ներկայանալու, և ես այս քննարկումները իրականում, որոնք տեղի են ունենում Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում, Ղարաբաղի ներկայացուցիչների ներգրավման վերաբերյալ, իրականում համարում եմ բավական լուրջ առաջընթաց, որովհետև ես տեսնում եմ շատ կոնկրետ և ձևեր և մեթոդներ, թե ինչպես կարող է Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ներգրավել բանակցային գործընթացում, և մենք հիմա այդ ձևերի և մեթոդների քննարկման մեջ ենք, այդ թվում, և դա այդ մեթոդները կքննարկենք նաև միջազգային մեր գործընկերների հետ։